չեք նայում։ Անկյունայինների վրա եմ դրել։ Այո! Տոտո Գեյմինգ, աշխարհը խաղում է քեզ համար։ Պարոն Մոխասյան, ծանոթ եք ազգային անվտանգության ծառայության հրապարակած տեսանյութին, այն ինչ տեղի ունեցել փաստորեն ապրիլյան պատերազմի օրերին, ճիշտ է նշում են, որ կան մեղության կանխավարկած, այնուամենայնիվ արդեն այդ տեսանյութը դիտելիս ինչ կարծիք ունեք եւ որը այս ամենից հետո պետքա լինի երկրապահ կամավորական միության ճակատագիրը։ Խայտարակություն է իհարկե եւ միտեղ այսպիսի միտք եմ կարդացել մեծագործությունից մինչև ծիծաղելին կես քայլ է, հայրենասիրությունից մինչև դավաճանություն կես քայլ է։ Հիմա այս մարդը հայտնի է դարձել որպես կռված ազատամարտիկ։ Դա իհարկե փառք ու պատիվ է, որովհետև մենք մեր հերոսների կյանքը, գործունեությունը պետք է միշտ լինի մեր ազգի ուղեցույց։ Նրանց նկատմամբ հարգանքի, մեծարանքի դրսևորումները պիտի գալիք սենունդներին հայրենասիրության մղեն ու ազգը առաջ տանեն։ Դրանով պետք է մենք սնունդ սնվենք։ Բայց ինչ է ստացվում։ Մարդը կռվել է եւ հետո ճղճիմ խուժան ինչ-որ բաների է գայթակղվել, այսինքն նյութապաշտությունը գցել է սրան կեղդի ու ճահիճի մեջ։ Այո, հիմա դա եթե մեկը բարձրության է հասել եւ քստմնելի արարքներ է թույլ տվել, նրան ավելի խստագույնս պիտի պատժել, քան թե ստորին խավի մարդկանց։ Ես միշտ ասել եմ, 90-ականներին էլ Աշոտ Մանուշարյանին ասում էի, օրենքները պիտի հաստատել ոչ թե ներքևից վերև, վերևից պիտի գանք ներքև։ Վերևներին եթե կարգի հրավիրենք, ներքևները իրենք իրենց կարգի կգան։ Հիմա սա բացահայտեց այս արարքը քրյա օլիգարխիկ գողապետության ողջ էությունը։ Չնայած դա պարզ էր բոլորին, բայց այս դեպքերը գալիս են հաստատելու մեր նախորդ ասած բոլոր այդ մտքերն ու կասկածներն ու քննադատությունները։ Որ սրանք ուրեմն այս երկիրը կողոպտել են, ով ինչպես կարող է, ով որքան կարող է եւ ով ինչքան կարող է։ Միայն դուր հնարավորությունն այն է, որ պիտի մտնեիր գողապետության, իշխանության մեջ, որը քո բոլոր գողությունների երաշխավորն էր դառնում եւ նրանց օրոք իրավունք չկար սրանց բացահայտել։ Հիմա իբարս Թավշյա հեղափոխության բացահայտում ենք գողապետության որոշակի դրվագներ։ Իհարկե սա փշրանքն է այդ ամբողջ բացահայտածի։ Արդյոք ինքը մենակ կարող էր դա անել, ինչ։ Բացառվում է։ Հետո եթե ենթադրենք թե այս պահածոները չբացահայտվեին, միայն այդ տները, որ դրա ցույց են տալիս, այդ գույքը, ուրեմն անշարժ գույքի վկայականները, որ ցույց են տալիս, ուրեմն ես մի բան եմ մտորում, էլի, բարձր սպայական կոչում ունեցողները, հատկապես գնդապետ, գեներալ լեյտենանտ, նրանք պետք է լինեն շատ բարձր պատրաստված մտավորականներ, պետք է խորապես ծանոթ լինեն հայոց պատմությանը, հայոց մշակույթին, հայոց ինքնությանը, այսինքն նրանք իրենց կեցվածքով օրինակ պիտի ծառայեն հայ մարդուն։ Հիմա մի խոսքը ասում է, մարդուն ամենաշատ ճնշող, նսեմացնող վիճակը նա է, երբ որ հարուստների մեջ աղքատ ես երևում, կամ աղքատների մեջ հարուստ ես երևում։ Հիմա այս երկրում կեսից շատը աղքատ են, պարոն գեներալ, այդ ինչ միջոցներով ես դու այդ դղյակներն ու ամառանոցները կառուցել, ինչ միջոցներով ես այդ անշարժ գույքի վկայականները հավաքել, ինչ միջոց օգտագործել ես քո դիրքը, քո պաշտոնը, օգտագործել ես Սելջուկ Սարգսյաններին, օգտագործել ես այդ չարագործներին եւ ուրեմն չես կշտացել այդ կուտագելուց։ Սա շատ քստմնելի արարք է։ Ովքեր պետք է իր հետ միասին պատասխանատվության ենթարկվեն, որովհետև հենց այնպես ինքը միայնակ այդ ամեն ինչը չէր կարող տանել։ Առանց պաշտպանության նախարարի գերագույն գլխավոր հրամանատարի կարող էր այդ ամեն ինչ անել։ Չէր կարող, բացառվում է։ Ուրեմն ես նախորդ իմ հարցազրույցների մեջ էլ ասել եմ, որ ուշադրություն դարձրեք։ Հələ 2-3 տարի առաջ եմ ասել, 10 տարի առաջ եմ ասել, բացեք ինտերնետը նայեք։ Հələ վերցրեք, եթե այստեղ իրոք ազգային անվտանգության ծառայություն կար, հիմա իհարկե
ազգային անվտանգությանը լավ առիթ է ստեղծվել, որ ժողովուրդը իրեն նորից վստահի, հավատա, ինչու՞ չէ նաև սիրի։ Բայց առաջ չկար ազգային անվտանգություն։ Ազգային անվտանգությունը նախորդ իշխանությունների ժամանակ ուղղակի ինչ որ մեկին հովանավոր էր, նրանք էլ էին փող աշխատում։ Ուրիշ ձևերով։ Ինչ էի ասում։ Իհարկե մեղավոր են։ Ես ասել էի, այն ժամանակ էլ եմ ասել, հələ ուշադրություն դարձ թող ազգային անվտանգության ծառայությունը վերցնի բոլոր բանակում եղած, բոլոր գնդապետերի, բոլոր ուրեմն այդ զինվորական կոմիսարների, բոլոր գեներալների աշխատավարձերը եւ նրանց ունեցվածքը։ Տեսեք, որ բացարձակ չի համապատասխանում իրար։ Բոլորն ապրում են ցոփ ու շվայտ կյանքով, շքեղ ավտոմեքենաներ են քշում, հողատարածքներ ունեն, անշարժ գույքի վկայականներ ունեն, ամենը 30-40 հատ։ Թող մեկը բերի դրանց հերթով հարց տա, ասի տղա ջան, այս որտեղից ես այդ ուսադիրները, որ կպցրել են ուսերիդ, նշանակում է դու միայն պիտի զբաղվես թալանով, պիտի մաքրել դաշտը կեղտից հայ սպան պիտի բարձրության վրա կանգնած լինի։ Սրանք ինչ որ հայտարարում էին այն Սելջուկ Սարգսյանի ժամանակ թե իբր Նժդեհական են։ Նժդեհը Հայաստանից հեռանալուց իր հուշերի մեջ գրել է, ասում է, հետս վերցրել եմ զինվորիս կողմից Արաքսի հայկական ափին խփված վագրի մորթին, վերցրել եմ Զավալ Փաշայի դաշույնը, միակ պատերազմական ավարը, վերցրել եմ մեկ հատ հայկական բառարան, իմ միակ մխիթարանքը տարագրության մեջ եւ սյունած անպարտելի դրոշը։ Ուրեմն Լեռնա Հայաստանի սպարապետի ամբողջ ունեցվածքը էս է եղել, դրոշը, բառարանը, ուրեմն մորթին եւ դաշույնը։ Բայց եթե ուզում ես դու հայտարարում ես թե Նժդեհական եմ, ուրեմն Նժդեհի պես պիտի ապրես։ Եթե հոգևորականը այսօր հայտարարում է թե ինքը Քրիստոսի քարոզն է անում, մեր եկեղեցապետերը, ուրեմն Քրիստոսի նման պիտի ապրեք։ Հակառակ դեպքում դուք կեղծում եք, դուք ստում եք, հենց կեղծիկն ու խապկանքն է, պատրանքներն են այս երկիրը բերել հասարել այս վիճակին։ Պարոն Ալխասյան, հիմա հանրապետականը չխոչընդոտեց, որ իրեն զրկեն անձեռնմխելիությունից եւ ամեն դեպքում հետաքրքիր է ձեր կարծիքը, սա կվնասի հանրապետական կուսակցությանը ընդհանրապես վարկանիշին, նրանք անդադ շեշտում են, որ Մանվել Գրիգորյանը հանրապետական կուսակցության անդամ չէ եւ Շարմազանովը օրերս օրինակ հայտարարում էր, որ հանրապետական կուսակցության անդամ լինելը ոչ թե հանցագործություն է, այլ հպարտություն, ոնց կմեկնաբանեք։ Այո, Մանվել Գրիգորյանը, երբ որ Սելջուկ Սարգսյանը հրաժարական տվեց, ուրեմն դրա հաջորդ օրը Մանվելը ուրացավ հանրապետականներին։ Դրա համար հանրապետականներն էլ իրան ուրացան, քանի որ սա գաղափարի վրա չկազմված կուսակցություն էր, փուչիկ են Կարեն Ավագյանը ինչ է, դրասարկած փուչիկների պես կուսակցություն էր, ոնց որ Կոմկուսը։ Կեղծ կուսակցություն էր, անուն դրել են Նժդեհական, բայց ես ասեմ ձեզ, Նժդեհի գաղափարաբանությանը աշխարհում ոչ մեկին չի հաջողվել այդքան նսեմացնել, այդքան հողին հավասարեցնել, ինչքան հանրապետական կուսակցությանը դա հաջողվեց։ Որտեվ իրենք հայտարարում էին Նժդեհական են, բայց գողություն էին անում։ Իրոք դու ճիշտ ես ասում, մոտ օրերս, այս վերջերս ավելի ճիշտ, Շարմազանովը իր հարցազրույցներից մեկում այսպիսի միտք արտահայտեց, ասեց. «Պարոն Փաշինյան, քեզ եմ ասում, լավ իմացիր, հանրապետական կուսակցության անդամ լինելը հանցագործություն չէ, այլ հպարտություն է»։ Եվ հետո մեջ բերեց ուրեմն Աշոտ Նավասարդյանի հետևյալ խոսքերը, որ հանրապետականը ազգային կուսակցություն է Նժդեհի գաղափարաբանությամբ, այս կուսակցությունը գալիս է տալու նվիրումը, ուրեմն գալիս է տալու գաղափարը, նվիրումը ամեն ինչ տալու եւ ոչինչ չվերցնելու։ Հիմա ես հարց եմ տալիս Շարմազանովին, ձեր ուրեմն կուսակցությունը այս ժողովրդին տվել է քրյա օլիգարխիկ գողապետություն, որը խժռել է պետության բոլոր ռեսուրսները, լափել, կերել է ազգային ամբողջ ունեցվածքը եւ միլիարդավոր դոլարների տեսքով դրանք թաքցրել է օֆշորներում։ Այսօր օֆշորներում եւ այլ վայրերում այդ գողացած գողոնը կազմում է Հայաստանի ազգային բյուջեի, մեր պետական բյուջեի տասնապատիկը եւ ավելին։ Եթե այդ գողոնը հետ բերվեր, ժողովրդի կենսամագարտակը 5-6 անգամ ավելի բարձր կլիներ։ Մի օր նույնիսկ Պուտինը այդ մասին անդրադարձավ։ Հիշում եք ապրիլյան դեպքերից հետո, երբ որ ուրեմն մենք մեղադրեցինք Պուտինին, որ զենք են վաճառում Ադրբեջանին, ինքն էլ ասուլիսի ժամանակ հայտարարեց, ասեց մենք լավ գիտենք Հայաստանի վիճակը։ Եթե Սերժ Սարգսյանին հաջողվի
ուրեմն ազգային ունեցվածքի թալանի 25%-ը հետ բերի, 3 անգամ ավելի շատ զենք կառնի, քան Ադրբեջանը։ Ես ասում եմ Շարմազանովին, ձեր կուսակցության ականավոր դեմքերից մեկը, ուրեմն կարծեմ Խաչիկ, չէ, Վազգեն Խաչիկյան, այնպիսի մի արարք թույլ տվեց, որ աշխարհում, ամբողջ աշխարհում նման բան չի եղել։ Նա կողոպտեց նույնիսկ մեռազներին եւ միլիոնավոր դոլարների կողոպուտ կազմակերպեց մեռազների թալան ու կողոպուտ, այսինքն ողջերին թաղանելուց հետո հանրապետական կուսակցությունը կողոպտեց նաեւ մեռելներին։ Եվ այդ ծանր հանցագործություն կատարողը վաղաժամկետ պատժից ազատվեց, որպես թե արարքը այնքան էլ կստեմնելի չէ, որը թվարկեմ սրանց արազների, սրանց կուսակցությունը ծայր է ի ծայր, գողերի, թալանչիների, բանդիտների կուսակցություն է եղել, եւ ամբողջը կազմված է եղել սրանց գաղափարաբանությունը ոչ թե ուրեմն գաղափարի վրա, այլ փուչիկների վրա, այդ Կարեն Կարապետյանի, Կարեն Ավակյանի փուչիկների վրա, ոնց որ ասեղը կբա փուչիկները պայթեցին, կոմկուսի նման, սրանց էլ փուչիկը պայթեց։ Հիմա ուզում են իրար պաշտպանեն, ուզում են իրար դեմ դուրս գան, սրանցից ոչ դիմություն դուրս կգա, ոչ ընդդիմություն դուրս կգա, սրանցից դուրս կգա սովորական աղբ, որը պիտի տանես քցես աղբանոց, պատմության աղբանոցը։ Պարոն Մախասյան, ամփոփելով երկրապահների ճակատագիրը, որը պետք է լինի, այդ կառույցի առհասարակ Երկրապահների ճակատագիրը, երկրապահների մեջ ես շատ-շատերին գիտեմ, որ ազնիվ տղաներ են, այսօր ուրեմն չեն գնացել նյութապաշտության ետևից, չեն գնացել այդ նյութապաշտության կեղտի ճահիճը, մաքուր են մնացել, սոված են, մարդիկ կան ուրեմն նույնիսկ սնունդի փող չունեն, բանի ծխախոտի փող չունեն, բայց պահել են իրենց մաքրությունը, չեն փչացել։ Դրանց պետք է ուրեմն շարել մի կողմ, իսկ այն փչացածներին պիտի մաքրել։ Ուրեմն ինչ ծառայություն ուզում ես պետության համար ունեցի, երկրի համար ունեցի։ Եթե այդ ծառայության վերջում դու սրիկայություն ես արել, հանցագործություն ես արել, այն կովի նման, ոնց որ ասում են, կտվեց, հետո կատը թափեց։ Կատը եթե թափել ես, ապագանել ես քու կենսագրությունը, ուրեմն դու պետք է հեռանաս։ Հիմա նայեք, մեր ժողովուրդը նաև ավանդապաշտ ժողովուրդ է։ Էջմիածինը նաև ավանդապաշտ տարածք է եւ մանավանդ մեր հոգեվոր կենտրոնն է։ Ուրեմն նաև տես ես աշտարակում եմ ապրում։ Օրինակ աշտարակում մարդիկ կան, որոնց պապերը 90 տարի առաջ սրիկայություններ են արել, ասենք 37 թվին։ Աշտարակցիները մինչև հիմա հիշում են, ասում են, սրա պապի պապը սրիկա է եղել։ Ուրեմն դրա թորները վախենում են հասարակության մեջ, հայտարարեն թե ով է եղել իրենց պապը։ Հիմի մանվել է եւ այն ծախված երկրապահները սենց մի վիճակ են առաջ բերել, որ իրենք իրենց են դատել, իրենք իրենց են խայտարակել եւ իրենց սերունդները, իրենց երեխաները, թորները ամաչելու են ուրեմն հասարակության մեջ ասեն թե ու թորն են նրանք։ Այսինքն հիմի մանվել Գրիգորյանին, եթե ընդհանրապես պատիժ չտաս, ինքը իր պատիժը արդեն տվել է։ Իրենք այս Էջմիածնի հասարակության մեջ, մեր հասարակության մեջ այլևս չեն կարող ապրել ու գոյատևել։ Սա ամենասարսափելի պատիժն է։